Աննա Չիլինգարյանը ծնվել է Տավուշի մարզի Բերդ քաղաքում երկու եղբայրների հետ, մանկությունը կիսելով նաև Իծաքար գյուղում։ Հայրը Իծաքար գյուղից է, իսկ մայրը Բերդից։ Աննան միջև այժմ կապված է ծննդավայրի հետ։ Մայրական կողմը երաշտական շատ մեծ հակումներով օժտված ընտանիք է։ Նրա պապը համաշխարհային երկրորդ պատերազմի վետերան Սերգո Մելիքբեկյանն է, ով տիրապետում էր ազգային տարբեր նվագարանների։ Հայրական կողմը շատ ավելի պատրիոտիկ է, չնայած հայրական պապը Արտյոմ Չիլինգարյան նույնպես տիրապետում էր հայկական ազգային նվագարանների ՍԱՍ և Քյամանչը։ Ավարտել է Բերդի երկրորդ միջնակարգ և երաժշտական դպրոցները։ Ունի նաև բուժքրոջ մասնագիտություն։ 2002 թվականից ապրում եմ Անգլիայում։ Ունեմ երկու որդիներ, ովքեր ինձ հզոր ուժ են և թիկունք։ Ալեքսը 15 տարեկան է, իսկ Էրիկը 13։ Տնային ուսուցմամբ տղաներիս հետ կարդում և խոսում ենք հայերեն։ Սիրում ենք Հայաստանը և ունենք լավ ծրագրեր, որոնք հուսամ կյանքի կկոչվեն, ասում է Աննա Չիլինգարյանը։ Աննա Չիլինգարյանը պարգևատրվում է ԲՄԿ անվանական պատվոգրով։ Բարևեզ, ես Աննա Չիլինգարյանն եմ, այժմ ապրում եմ Անգլիայում, արմատներով Տավուշի մարզի Իծաքար գյուղից եմ, մասնակցում եմ Հայաստան Սփյուռք փառատոնին, այժմ սիրով ձեզ եմ ուզում ներկայացնել Համո Սահյանի Շամշատին բանաստեղծությունը։ Ինչ Շամշատին, ես քեզ անտառաբերդ ասեմ, անտառի երդ, խոնար, խոհուն, խաղաղ անճառաբերդ ասեմ, և սարաբերդ ասեմ, և սիրաբերդ, հետո գավաթն առնեմ և կենացիդ վրա ես սրտաբաց ասեմ, քեզ արդարհաց ասեմ, քեզ կաթի սեր ասեմ ու մեղրի ձոր, հետո բաժակն առնեմ ու կենացիդ վրա քեզ այգեսար ասեմ, այգեանտառ ասեմ, այգեբլուր ասեմ ու այգեձոր, հետո դառնամ ու քեզ առավակար ասեմ, և սախկաբան ասեմ, և չինարի, և շինական ասեմ, և շինարար ասեմ, առաքինի ասեմ, մեղ ու բարի, պատմությունդ հիշեմ ու քեզ Տավուշբերդ ասեմ, բարագավանք ասեմ, խորանաշատ, հետո դառնամ ու քեզ քաջերի երդ ասեմ, ծորենաշատ ասեմ ու խոնարաշատ, քոհնին հին ասեմ և նորին նոր ասեմ, թող չլինի ոչինչ մի դումնավոր, ես քեզ զինվոր ասեմ, ես քեզ հնձվոր ասեմ, ուսումնավոր ասեմ և հիմնավոր, հիմա ականջդ բեր, էլի մի բան ասեմ, խորհուրդով ու խելքով քո բնության, քեզ թանգարան ասեմ և տնկարան ասեմ, խոնարհության, խղճի ու բարության, հետո առնեմ ու քեզ աշխարհամեջ հանեմ, սխրանքներդ պատմեմ քո բարբարով, ուր որ գնամ ինձ հետ գինուտ գավը տանեմ, և քո լավը տանեմ, քո համբավը տանեմ, ես քո ցավը տանեմ։